Բարև իմ սիրելի բարեկամ։ Մենք բոլորս սրտատրոփ սպասում ենք եւ պատրաստվում ենք դիմավորելու 2021 թվականը։ Մի քանի ժամից կանցնի 5 տարին եւ կգա նորը։ Ինչ բերեց 2020 թվականը մեզ եւ ինչ տարավ մեզանից։ Իսկ ինչ կբերի 2021 թվականը իր հետ։ Եվ ինչ կփոխվի մեզ համար։ Կլինի արդյոք այն իսկապես նոր տարի մեզ համար, թե կլինի ուղղակի հնի կրկնությունը։ Սիրելի բարեկամ, ես չգիտեմ, թե ինչ կբերի 2021 թվականը իր հետ, բայց մեկ բան հայտնություն է խորապես իմ սրտում։ Աստծո խոսքը ասում է հայտնության գրքում. նա, որ անիրավություն է անում, թող անիրավություն անի։ Նա, որ աղտոտ է, թող աղտոտ լինի։ Նա, որ արդար է, թող արդար լինի։ Նա, որ սուրբ է, թող սրբվի։ Ահա այս խոսքը կլինի հայտնությունը 2021 թվականին եւ կլինի 2021 թիվը տարի, երբ պիղծերը ել ավելի պիտի պղծվեն, անիրավները ել ավելի շատ անիրավություն պիտի անեն եւ արդարները ել ավելի արդար պիտի դառնան եւ սրբերը ել ավելի պիտի սրբվեն։ Իսկ որը կլինի մեզ համար, կլինի այն մեզ համար ել ավելի սրբվելու տարի, թե կլինի մեզ համար ել ավելի պղծվելու տարի։ Կլինի 2021 թվականը մեզ համար ել ավելի շատ անիրավություն գործելու տարի, թե ել ավելի շատ արդարություն անելու տարի։ Որը կլինի մեզ համար, դա կլինի մեզանից յուրաքանչյուրի ընտրությունը։ Սիրելի բարեկամ, ես հավատում եմ, որ մենք բոլորս գիտակցաբար որոշում ենք, ցանկանում ենք անել լավը եւ բարին։ Ցանկանում ենք գտնել Աստծո կոչումը մեզ համար եւ ճանաչել Աստծո կամքը ու կատարել այն։ Ժամանակը, որ սկիզբ է առել հավիտենականության խորքերից, մեզ իր մեջ առած գլորվում է առաջ։ Եվ մինչ ժամանակը իր ավարտին է մոտենում, Աստծո խոսքը բացում է հավիտենականության գաղտնիքները մեր առաջ։ Աստծո խոսքը ասում է Եփեսացիներին ուղղված նամակում. ինչպես մեզ նրանով աշխարհի սկզբից առաջ ընտրեց, որպեսզի մենք սիրով սուրբ եւ անարատ լինենք իր առջև։ Ինչ որտեղ հավիտենականության մեջ, երբ դեռ չկար աշխարհը եւ չկար ոչինչ երկրի վրա, այդ ժամանակ դեռ Աստված ընտրել էր մեզ լինելու Հիսուս Քրիստոսով սուրբ եւ անարատ սիրո մեջ իր առջև։ Ես չգիտեմ, թե որտեղ էինք մենք, ինչ կարգավիճակում, ինչպիսին, բայց գիտեմ, որ այն ժամանակ դեռ մենք կայինք այնտեղ հավիտենականության մեջ, միգուցե Աստծո մտքերի մեջ, միգուցե Աստծո սրտի մեջ։ Մենք այն ժամանակ դեռ կայինք եւ ընտրված էինք լինելու սուրբ եւ անարատ սիրո մեջ իր երեսի առջև։ Դեռ աշխարհի սկզբից, երբ չկար աշխարհը, եւ չկար ոչինչ երկրի վրա, երբ չկային օրենքներ եւ պատվիրաններ, կայինք մենք եւ ունեինք մենք կոչում լինելու Աստծո առջև սուրբ եւ անարատ եւ լինելու նրա սիրո մեջ։
Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն նա տվեց, որպեսզի ով հավատա նրան, չկորուսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Սիրելի բարեկամ, Աստված այնքան սիրեց աշխարհը, այնքան սիրեց մեզ յուրաքանչյուրիս եւ մարդկանց, որ նա իր մեծագույն սերը աստվածային իր միածին որդու անձի մեջ ուղարկեց աշխարհ եւ հայտնի դարձրեց մեզ, որպեսզի մենք հավատալով իրեն, իր որդու միջով հաղորդակցվենք իր աստվածային սիրո հետ, հաղորդակցվենք իր աստվածային սրտի հետ, ու նրա աստվածային սիրո գետը հոսի մեր մեջ եւ մեր միջով։ Սրբերը պիտի սրբվեն, պիղծերը էլ ավելի պիտի պղծվեն։ Սիրելի բարեկամ, դեռ աշխարհի սկզբից առաջ Աստված տվեց մեզ կոչում լինելու սուրբ եւ անարատ իր երեսի առջև սիրո մեջ, շատ պարզ եւ շատ հասարակ, ուղղակի հաղորդակցվելով նրա աստվածային սրտի հետ եւ նրա աստվածային սիրո գետը մեր մեջ ընդունելով, ճանաչելով նրա սերը, հաստատվելով Աստծո սիրո մեջ ու մնալով Աստծո սիրո մեջ։ Մենք բոլորս հաճախ մենք ուզում ենք անել բաներ Աստծուն հաճեցնելու համար կամ չանել բաներ նրա կամքը ճանաչելով, կատարելով, բայց կա միայն մեկ բան, շատ պարզ եւ հասարակ, ուղղակի մնալ Աստծո սիրո մեջ, հաղորդակցվելով, ճանաչելով Աստծո սերը, մնալ Աստծո սիրո մեջ, որովհետև Աստծո սիրո մեջ մենք սուրբ ենք ու անարատ, որովհետև Աստծո սիրո մեջ մենք ուղղակի Աստծո երեսի առջև ենք, որովհետև Աստծո սիրո մեջ մենք հաղորդակցված ենք նրա անձի հետ, Աստծո սիրո մեջ մենք հաղորդակցված ենք նրա սրտի հետ, սուրբ եւ անարատ լինել Աստծո սիրո մեջ եւ լինել Աստծո երեսի առջև։ Իմ սիրելի բարեկամ, մենք շատ երազանքներ ունենք, ցանկություններ եւ ձգտումներ, նաեւ 2021 թվականի համար։ Գիտես, Աստված էլ նույնապես ունի երազանքներ, ցանկություններ եւ ձգտումներ։ Եվ ցանկություններ եւ ձգտումներ դեռ հավիտենականության խորքերից եկող մեր անձի համար։ Դեռ աշխարհի սկզբից առաջ եղած նրա ձգտումներն ու ցանկությունները յուրաքանչյուրիս անձի համար։ Սիրելի բարեկամ, կլինի արդյոք 2021 թվականը քեզ համար տարի, նոր տարի, քեզ համար կլինի նոր բաների տարի, թե կանցնի այն այնպես, ինչպես տարիները ուղղակի գալիս են ու անցնում առանց ինչ-որ մի բան փոխելու քո կյանքում եւ քո սրտի մեջ։ Իմ սիրելի բարեկամ, ես աղոթում եմ քեզ համար, որպեսզի 2021 թվականը քեզ համար լինի իսկապես նոր տարի, քեզ համար լինի իսկապես քո հոգու համար նոր տարի։ Սիրելի բարեկամ, ես աղոթում եմ քեզ համար, որպեսզի 2021 թվականը լինի քեզ համար նոր կյանքի, քո հոգու համար նոր կյանքի տարի, լինի քեզ համար, քո հոգևոր մարդու համար նոր պատմության տարի, լինի քեզ համար
Հավիտենականության մեջ դեռ քեզ տրված քո աստվածային կոչման տարի լինելու Աստծո երեսի առջև, լինելու սուրբ եւ անարատ եւ լինելու նրա սիրո մեջ։ Սիրելի բարեկամ, թող լինի 2021 թվականը քո երազանքների, ցանկությունների, քո նպատակների իրականացման տարի եւ թող լինի այն նաեւ Աստծո երազանքների, ցանկությունների եւ նպատակների իրականացման տարի քո կյանքի մեջ։ Իմ սիրելի բարեկամ, թող լինի բարի, սիրո նոր տարի ու թող լինի քո այդ նոր տարին 2021 թիվը թող լինի շնորհավոր։ Շնորհավորում եմ քո հոգու նոր տարին, սիրելի բարեկամ, Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։